Եթե անգամ ֆինանսական առումով դպրոցների օպտիմալացումը ճիշտ քայլ է, ապա կրթության մշակույթի առումով դա փակուղի է, քանի որ դպրոց փակելը նշանակում է խթանել այդ գյուղից արտագաղթին և փակել տվյալ գյուղը։ Այդ մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասաց լեզվաբան Նարինե Դիլբարյանը. Տնտեսական հաշվարկները պետություն կառուցելիս երբեմն բավական վատ խորհրդատու են։ Որովհետև եթե մենք առաջնորդվենք այդ սկզբունքներով, ես ձեզ ասեմ, ինքնուրույն պետություն պահելը, այսպես ասած, ինքնուրույն լինելը, դարձյալ ֆինանսապես կարող է շատ ոչ նպաստավոր լինել, և ենթադրենք ավելի նպաստավոր կլինի, եթե դու գաղութի կարգավիճակում հայտնվես, որովհետև մետրոպոլյան կհոգա քո բոլոր ծախսերը, բայց այդ ճանապարհը դեպի փակուղի